Ծաղկաձորում ամառային հանգիստը սկսվում է 80 հազար դրամից մինչև 600 հազար դրամ։ Ամառը դեռ նոր է սկսվել, սակայն Հայաստանի ամենապահանջված հանգստյան գոտիներից մեկում՝ Ծաղկաձորում, արդեն իսկ հայտնի են հյուրանոցի գները։ Արմլուրը տեղեկացավ, որ այս տարվա ամառային սեզոնի 6-օրյա հանգիստի արժեքը սկսվում է 80 հազար դրամից և կարող է հասնել մինչև 600 հազար դրամ, կախված նախընտրած հյուրանոցից և ծառայություններից։ Մասնավորապես, Ալպինա ռեզորտում 6-օրյա հանգիստը արժե 85 500 դրամ, Էլեգանտ հյուրանոցում՝ 120 հազար դրամ, Eighty-Eight հյուրանոցում՝ 197 200 դրամ, Մուլտի Ռեսթ Հաուսում՝ 250 հազար դրամ, Լոֆթ Ծաղկաձորում՝ 534 600 դրամ, Արարատ ռեզորտում՝ 222 հազար դրամ, Կեչի հոթելում՝ 120 հազար դրամ, Թեխենիս ռեզորտում՝ 230 հազար դրամ, իսկ ամենաբարձր գներից մեկը գրանցվել է Villa Capital in Ծաղկաձորում, որտեղ 6-օրյա հանգստի արժեքը սկսվում է 600 հազար դրամից։ Շատ հյուրանոցներ նախընտրում են ներկայացնել փաթեթային գները՝ ներառելով նախաճաշ կամ ճաշ, իսկ որոշներն առաջարկում են միայն գիշերակացի արժեքները, առանց սննդի։ Այդ իսկ պատճառով նույն արժեքի շրջանակներում առաջարկվող ծառայությունների ծավալը կարող են էապես տարբեր լինել։ Ծաղկաձորը շարունակում է մնալ զբոսաշրջիկների և տեղացիների նախընտրած ուղղությունը, հատկապես հով եղանակին, մաքուր օդի և բնության հանգիստ մթնոլորտի շնորհիվ։